Մեր տան ելքու մուտքի զապիսներն ա։ Շատ հետաքրքիր բան ա ստացվում։ Այսինքն։ Ես ոնց հասկանամ, Լիզա, Գևորգը դարպասից ներս ա մտնում, բայց մեր տան ոչ մուտքի, ոչ հյուրասենյակի, ոչ ննջասենյակների մոտի կամերաները ոչ մի բան չեն ֆիքսում։ Ոնց էլ Գևորգը տանը չի եղել։ Գեղամ, բայց ես… Ինչ ա ստացվում, Լիզա, Գևորգը մտնում ա էս տուն ու անտեսանելի ա դառնում։ Գեղամ, ես ոչ մի կապ չունեմ էդ ամեն ինչի հետ։ Ասում էր, չէ, որ ուզում ես հոգնել ինձ։ Ասում էի ու հիմա էլ եմ ասում։ Ես շատ եմ ուզում քեզ հոգնել, բայց մեծ հաշվով իմ օգնությունը միայն խորհրդի կարգով կարող եմ ունել։ Դու գիտես, որ դու պիտի քեզ հոգնես։ Միայն դու։ Դու էլ կարող ես։ Ու ինչով պիտի ես հոգնեմ քեզ։ Հոգտի ինձ, որ փոխեմ կյանքս։ Արդյոմ, դու գիտես, որ կյանքը պիտի հիմնովին փոխես, դրան պատրաստես։ Հա։ Պատրաստես հրաժարվել քո ծովորություններից ու չակերտավոր ասած մասնագիտությունից։ Հա, պատրաստ եմ։ Լավ, դե դեպքում ասա, ես ինչով կարող եմ քեզ օգնել, ինձնից ինչ ես ակնկալում։ Ուզում եմ սովորը։ Մի ստիր։ Չեմ ստիր։ Հա, արդյոմ, դու ընդամենը ուզում ես դպրոց ազատ ելու մոտավել։ Ոչ։ Արդյոմ, արի չխապենք իրար, հա։ Ես պատրաստ եմ քեզ օգնել, ավելին ասեմ, շատ եմ ուզում։ Բայց ես կօգնեմ քեզ միայն այն ժամանակ, երբ զգամ, որ դու իսկապես դրա ցանկությունն ունես ու խաղ չես խաղում։ Բայց ինչի՞ պիտի խաղ խաղան։ Պետք չի թերագնահատել դիմացին։ Ինչ ես կարծում, ես ինչի՞ պիտի նման բան անեմ։ Գնացիր, տեսար։ Հա, տեսա։ Նեղված ես, ինչ ա եղել։ Նեռախոսով ասել բան չի։ Լուրջ բան ա եղել։ Դե հա, լուրջ չի եղել, ուղղակի եղածի հետևանքն։ Գոհար, լիտ հոգնել եմ, ես սրա վերջը չեմ տեսնում, հասկանում եմ, որ այս ամենը լավ բան չի բերի։ Գոհար, ինչ ես խոսում, պարզ խոսի, բան հասկանամ։ Ուզում ես դու հիմա իմ մոտ արի, ոչ ոք չկա։ Չէ, լիտ գնամ տուն, հիմա որ երեխես կգա, ուզում եմ տանը լինել։ Լավ։ Բայց ինչի ա ինձ թվում, որ դու ես ամեն ինչի հետ շատ էլ լավ կապ ունես։ Գեղամ, ես ոչ մի կապ չունեմ։ Այստեղ մի շատ հետաքրքիր կտոր կա։ Ինձ թվում ա, որ դու այդ կտորը նայես, ինձ պատմելու շատ բան կունենաս։ Ես քեզ ոչինչ չունեմ պատմելու, այն ինչ պետք ա, դու ամեն ինչ գիտես։ Լիզա, լավ նայի, ավ, վերցրու, տես, ինձ մի նայի, սրան նայի։ Ինձ դա պետք չի, Գեղամ, հասկացի, պետք չի։
Ինձ թվում է, որ դու այս ամեն ինչի հետ շատ լավ կապ ունես։ Ինչ ես մեր ախրանիկին փող տալիս, հա՞։ Փող։ Հա, փող։ Հանկարծ չերկես, չասես տես բան չեղի, այստեղ ամեն ինչ շատ պարզ երևում է։ Մտածում ես, թե ախրանայի սենյակում տեսախցիկ չկա, հա՞։ Հիասթափեցնեմ քեզ, կա, շատ լավ է կա, ու մի բան էլ ասեմ, ավելացնեմ, մեր տան բոլոր անկյուններում, բոլոր, ես տեսախցիկներ եմ տեղադրել տվել, հասկացա՞ս, դե հիմա խոսա, ասա։ Լավ, հա, ես մեր ախրանիկին փող եմ տվել։ Ինչի դիմաց։ Ինչի համար, ինչ ես տվել, ինչ արել, դիսկերին ապոխել։ Չէ, գեղամ, ուղակի կաբարայում խնդիրներ ունեի, ինձ իմ վաստակած գումարը չեին տալիս, ես էլ խնդրեցի ախրանիկին, որ օգնի ինձ, դրա համար մի մասը փողի նրան եմ տվել։ Լիզա, ինձ նայի, ես այդքան հիմար եմ, Լիզա, հա՞, դու պրոբլեմ ունենայիս, մի ամբողջ բանակ ոտի հանել կտայիս։ Գեղամ, ես չէի ուզում քեզ անհանգստացնել, իսկ եթե դու իմանայիր, դու թույլ չէիր տա, որ ես վերցնեմ, ախր ես դա վաստակել եմ, դա իմ գումարն է, հասկացի։ Լիզա, տեղում ոտի վրա հորինելը լավ բան չի, Լիզա, ու մի բան էլ ավելացնեմ, այդ օրը, որ ես զանգեցի քեզ, հարցրեցի, ասեցի Գևորգը տաննա, ասեցի հա, տաննա։ Գեղամ, բայց իրոք տանն էր այդ օրը Գևորգը։ Չէ, Գևորգը տանը չի եղել։ Գեղամ, կարող ա դու ինչ-որ մի բան խառնում ես, հաստատ խառնում ես, որովհետև այդ օրը Գևորգը տանն ա եղել, հասկացի, տանը։ Լիզա, դե հիմա ինձ լսի։ Արդեն ասացի, Արտյոմ, դու ընդամենն ուզում ես դպրոց ազատ ելումուտ անել, դու չես ուզում սովորել, ավելին ասեմ, դու դրան չես էլ ձգտում։ Ես ուզում եմ փորձեմ։ Թե՞ս է դայի կողքին լինել։ Արի անկեղծ խոսենք, լավ։ Ահա, հետ էլ կա։ Հետ էլ կա։ Ավելի շատ դա, քան առաջին է։ Բայց ինչ վատ բան կներան, որ ուզում եմ Սեյդան իմ կողքին լինի, հա՞։ Ես սիրում եմ նրան։ Ոչ մի, բայց ես քեզ արդեն ասել եմ, Սեյդան դեռ երեխա է, ու նա պիտի սովորի, ու պետք չի նրա գլուխը ավելորդ բաներով ծանրաբեռնել։ Ես նրա գլուխը ավելորդ բաներով չեմ ծանրաբեռնել, ուղղակի ուզում եմ, որ կողքից լինի։ Ցանկացած ուրիշ հարցով, խնդիր չկա, կօգնեմ, բայց արի այս հարցը փակենք ու այլևս չանհրադառնանք, լավ։ Երևի չասես, որ ուզում ես օգնել։ Ես ուզում եմ քեզ օգնել հրաժարվել նախկին կյանքից, բայց ոչ թե այնպես անել, որ Սեյդան հայտնվի քո կողքին, դրա համար դու դեռ շատ բան պիտի անես, Արտյոմ։ Կյանքս փոխեմ, չէ՞։ Ես ինձ լավ գիտես։ Հա, ինչ ես ասում, հիմա օգնում ես դպրոց մտնեմ սովորեմ, հմ։ Ես իհարկե շատ կուզեի, որ դու սովորեիր ու հայացքներդ փոխեիր, բայց չեմ կարող, ես այդ հարցում քեզ հետ կապված մեծ կասկածներ ունեմ։ Հարսը։ Կներ ես։ Հաջողութ։
Դու լիտ գալիս ա մեր դասարանը։ Հա, շատ։ Դու պիտի անցյալ տարի գայր։ Ինչի՞։ Դե անցյալ տարի ավելորդ մարդիկ քիչ կային էլի։ Այսինքն։ Ասենք կլինում ա չէ, որ դասարանում հավաքվում են միևնույն մտածելակերպով ու միևնույն բնավորությամբ մարդիկ։ Դե հա։ Այ մեր դասարանն այդպիսին էր։ Մինչև Միլենայի գալը։ Ինչ։ Դու այդ իր հրեշտակի դեմքին Մինայի, ինքը սիրում ա տղաներին խաղեր տալ։ Գնաս Լիջան, բայց անհավանական ա քո ասածով թվում են լրիվ ուրիշ տպավորություն ա թողել ինձ։ Նորմալ ա, բոլորի մոտ էլ այդ տպավորությունն ա սկզբից թողնում, բայց ոչ մի տղայի ինքը իր ձեռքից բաց չի թողնում։ Արեք ջան, ես քեզ ուղղակի զուտ ընկերական ասում եմ, ուղղակի դու դասարանում ոչ մեկի չես ճանաչում։ Շնորհակալ եմ։ Ընդրեմ։ Ես ինչ ես անում։ Ինչ ինչ կենեմ, գրեմ, ինչ կենեմ։ Եվ ինչ ես գրեմ։ Ֆիզիկայի տնային աշխատանք։ Դու հարց տամ էլի, դպրոցի կողքով անցել ես էջ։ Դիանի միջ կուզես ես որ։ Արա կուզեմ ասեմ, հաշերկու օյով ֆիզիկա որ դե ես տեսե այսքան ժամանակ։ Ֆիզիկայի մեջ այդպես բան չկա։ Սա քիմիայի տետերա։ Քեզի քանի հազար անգամ եմ ձեզ հանդեր տեպերի վրա գրել, ինչ առարկա է գրել, դժվար է։ Մի բան ես եմ հա մեղավոր։ Միտոսկու կար կան գրածը սիզուր է, հա։ Մեն տարօրինակներ դու գայցակ հաշվանք էլի։ Բա սովոր է իր դժվար է։ Հիմա նորից Լևոնի կողքը ստելու։ Դե հա։ Տավա ճան։ Սատարի է ժամից հետո գնանք էլի։ Ուր։ Դել չեմ կարողանում նստել դասին, Պետրոսյան հարցնեմ գնանք։ Սենց թե նենց գնալու ենք, այս ժամի պատմությունը Գալուսյանն էլ չի գալու։ Հա, ինչ լավ։ Միլ։ Եթե ասում մի շաբաթ Լևոնից անում է։ Բա ինչ ես անելու։ Դե, որ ճիշտ ասեմ, արդեն մտածել եմ։ Ինչ։ Սեջան կնարաս, բայց հետո տորն եք մենակ բոլորդ մանալու։